Տիկին Զոհրաբյանի իբրև նախկին պատգամավոր դուք շատ եք շփում ունեցել միջազգային խորհրդարանական վեհաժողովների եւ ընդհանրապես միջազգային օտարերկրացի պատգամավորների հետ եւ ես օրինակ չէի պատկերացնի, որ Հայաստանի որևէ իշխանության ներվեր ծանր վիրավորանք քրեականացնելը դա աններելի բան կլիներ, եթե պատժամիջոցներ չկիրառվեին, հաստատ մի մոնիտորինգային խումբ կձևավորվեր, Հայաստանի հարցով համազեկուցողներ կնշանակվեին, կգային Հայաստան պարզելու թե ինչու է օրվա իշխանությունը այդ կարգախոսներով իշխանության եկած խումբը քրեականացնում ծանր վիրավորանքը եւ կամ ինչու է փորձում օրենսդրական կարգավորում մտցնել եւ պատասխանատվության ենթարկել չնույնականացված աղբյուրներին հղում անողների հետ, ընդ որում խոսքը դարձյալ պիտի հիշենք այն լրագրողների մասին է, որոնք ամենաշատը իրենք են չնույնականացված աղբյուրներից օգտվել։ Դա եվրոպական երկրներում, Միացյալ Նահանգներում լրագրողների սրբազան իրավունքն է անանուն կամ չնույնականացված աղբյուրներից օգտվել ի վերջո, եթե դրանից էլ մեզ զրկեն, մենք չենք կարող մեր մասնագիտական գործունեությունը ծավալել։ Ինչու է ներվում Հայաստանի իշխանությանը միջազգային հանրության կողմից լրագրողների նկատմամբ այս տոտալ սահմանափակումը։ Շնորհակալ եմ եւ շնորհակալ եմ երկու բանախոսներին Տիկին Սեյրանյանին, Տիկին Օհանյանին համապարփակ ներկայացնելու։ Գիտեք, այս հեղափոխության իմ բազմաթիվ հիասթափություններից մեկն էլ միջազգային կառույցներից տոտալ հիասթափությունն էր։ Ես եղել եմ պատգամավոր, ով 15 տարի աշխատել է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում։ Ես հիշում եմ, թե ինչպես էին միջազգային բոլոր կառույցներում տարիներ շարունակ թքում մեր երեսին, համազեկուցողները մի կողմից, ԵԱՀԿ մամուլի հանձնակատար Դունյա Միատովիչը մի կողմից, որ հիմա Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարն է եւ տոտալ լռություն է պահպանում այս ամենի հանդեպ։ Երբ որ 2001 թվականին Հայաստանը Ադրբեջանի հետ միասին դարձավ Եվրոպայի խորհրդի անդամ, մենք ստանձնեցինք, իհարկե հիմա իշխանությունը բառային մանիպուլյացիա է անում, ասում է մահապատիժը պարտավորություն էր, բայց զրպարտանքը եւ վիրավորանքը քրեականացնելը դա հանձնառություն է, այո հանձնառություն, որի տակ դրված է Հայաստանի Հանրապետության ստորագրությունը։ Եվ ես ուզում եմ անգամ պատկերացնել ինչ կլիներ, եթե նախորդ իշխանության ժամանակ վիրավորանքը եւ զրպարտանքը կրկին քրեականացնեին թքած ունենալով Հայաստանի Հանրապետության ստորագրության տակ, որը դրվել է որպես հանձնառություն, ուրեմն իմացեք, Հայաստանի հանդեպ սանկցիաները կլինեին աննախադեպ, լրագրողական կազմակերպությունները մեկը մյուսի հետևից հայտարարություններ կանեին, միայն Human Rights-ը կարծեմ անդրադարձավ, չէ՞, այս զրպարտանքի եւ վիրավորանքի Freedom House-ը կներեք, հա, լրագրողների, հա, չէ, ես նկատի ունեմ եվրոպական լրագրողականներից բացի Եվրոպայի խորհուրդը չանդրադարձավ, հա, միայն Freedom House-ը, որը նրանք ովքեր այս իշխանության մասնից, ովքեր պլավնի սերտաճեցին այս իշխանությանը, նրանք ըստ էության ողջունում են։ Ես հունիսին, երբ որ վերջի անգամ որպես պատգամավոր մասնակցում էի Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նիստին, անձամբ մասնակցել եմ Վենետիկի հանդիպել եմ ժամուկես զրույց եմ ունեցել Վենետիկի հանձնաժողովի նախագահ Ջանի Բուքիքյոյի հետ, արդեն իսկ այդ նախագիծը շրջանառված էր, ընդունված էր առաջին ընթերցմամբ, զրպարտանք եւ վիրավորանք, ինքը ասեց, որ սա աննախադեպ հայտարարություն է, մենք սա թույլ տալ չենք կարող, մինչև դուք հասնեք Երևան, վստահ եղեք, որ ես սա կփոխանցեմ, ես փոխանցել եմ եւ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեին եւ հանդիպել եմ Միատովիչի հետ, փոխանցել եմ իրեն, որ սա աննախադեպ է, սա խախտում է Եվրոպայի խորհրդի, մարդու իրավունքների, լրատվամիջոցի, Եվրոպական կոնվենցիան, քաղաքացու ազատ ինֆորմացիա տեղեկատվություն ներկայացրել եմ ամբողջ փաթեթը, ինձ ասել են սա աննախադեպ է, սա խայտարակություն է, մինչև դուք ինքնաթիռով հասնեք Երևան, ուրեմն դե կտեսնեք, թե եվրոպական կառույցները քանի հայտարարություն են անելու, սպասեցինք մի ամիս, 2 ամիս, 3 ամիս եւ հասկացանք, որ եվրոպական կառույցները ընդհանրապես այս գլոբալ խաղի մի մասն են եւ այսօր Հայաստանում իշխանություն է մեկը, ով ես այդ բառը մշտապես ասել եմ եւ ասում եմ հարմար է բոլոր աշխարհաքաղաքական կենտրոններին, Ռուսաստան, Արևմուտք, բրիտանական շահեր եւ այլն եւ եվրոպական կառույցներ, վերջ, այսինքն եվրոպական կառույցները դա լղոզված մի միֆ է, մի հատ այսպես կոնգլոմերատ է, որը ընդհանրապես սպասարկում է աշխարհաքաղաքական շահերը։
միանշանակ քաղաքական նպատակահարմարություն, այսինքն այսքան բացահայտ ոտնահարի խոսքի ազատություն հասկանում եք, ես 3 օրը մեկ Facebook-ից ստանում եմ նախազգուշացում, որի մեջը վերիֆիկացված է ինչպես ձերը Տիկին Սեյանյան, եւ ես իրավունք չունեմ, ես Եվրոպացի իմ գործընկերներից ունեի հավաստի տեղեկատվություն եւ ես հիմա ասում եմ եւ պնդում եմ եւ պատրաստ եմ ցանկացածի հետ գրած գալ առաջիկա ամիսներին Մարալիկում Սողոմոն Թեղլերյանի արձանը ապա մոնտաժվելու է, բայց փորձեցի ես դրա վերաբերյալ մտահոգություններս իմ Facebook-յան էջում փոխանցեմ, կես ժամ հետո գրառումս փակվեց եւ ինձ եկավ Facebook-ից տեղեկատվություն, որ դուք իրավունք չունեք նման այսպես ասած հանրային տոտալ առումով իրենց առումով ընկալում ունեցող մարդուն ըստ էության գովազդել, որովհետև դուք հանրային կարգիկ ձևավորող անձ եք եւ ձեզ հերթական անգամ գցում եք ֆիլտրների տակ։ Իսկ դա նշանակում է, որ իմ հրապարակումները իրենք տեսանելի են դարձնում իմ հետևորդների եւ իմ ընկերների շատ աննշան տոկոսի։ Սյուզին ասեց ձեր էջը նայելու համար, ինձ չի գալի ձեր գրառումներ, ես պետքա մտնեմ ձեր էջ, որ նայեմ։ Այո, Նարինեն էլ կվկայի, այսինքն սա, գիտեք, այստեղ ճիշտ նշեց Սաթիկը Սեյրանյան, ես եւ Տիկին Օհանյանը եղել ենք թերթում տարիներ շարունակ, որտեղ խմբագիր եղել է այսօրվա վարչապետը, եւ ես հիշում եմ Ռոբերտ Քոչարյանի նախագահության օրոք էր, չէ, Արմինեն, Վերանովեն Այտիկի հետ, այսինքն նույնիսկ այն ժամանակ նույն դաշնակցական մամուլը, անկեղծորեն եմ ասում, որ բացարձակ չէր ընդունում հայկական ժամանակի օրակարգը, հրապարակումները, այսինքն նույն այն մամուլը, որ կատեգորիկ դեմ էր հայկական ժամանակի ստիլին, ոճին, համարելով, որ սա ըստ էության դեղի մամուլ է, բոլորը մեզ հետ միասին Նիկոլի կողքին էին, այսինքն կար լրագրողական սոլիդարություն, անկախ նրանից համաձայն են, կիսում են աշխատավոճը հրապարակ, իսկ կարծեմ այն ժամանակ երկիրի խմբագիր Աղվանն էր, չէ Վարդանյան, չէ, ով է, չէ, շատ չէ կներեք, ամեն դեպքում մհեր չեմ հիշում ով էր, բայց ամեն դեպքում իրենք կատեգորիկ չէին կիսում են օրակարգը, իրենք կատեգորիկ չէին կիսում են օրակարգը, այն ստիլը հայկական ժամանակի, եւ ասենք մենք հայկական ժամանակը լինենք անկեղծ, չճշտված աղբյուրների ֆենոմեն էր, չճշտված աղբյուրների Գինեսի ռեկորդակիր էր, եւ երբ որ նույն հիմիկվա ներկայիս հայկական ժամանակը, երբ որ խոսում են չճշտված աղբյուրների մասին, 3-4 անգամ ընդհանրապես վերջերս ես տեսել եմ հրապարակում, որտեղ նշված է եղել ըստ օդում կախված լուրերի եւ ըստ օդում կախված լուրերի ռեկորդակիր քաղաքական գործիչը, որի ազգային ժողովում բոլոր ելույթները սկսվում էր ըստ օդում կախված լուրերի, ռեկորդակիրը այսօր նման ռեպրեսիաների ենթարկում ես հասկանում է, որ իշխանությունը իր վախերի իր մսաղացի տակ գցում է լրատվամիջոցը հասկանալով, որ այո, համաձայն եմ Տիկին Օհանյանի հետ, այսօր եթե մենք կարող ենք ասել, որ որևէ ինստիտուտ, որևէ իշխանություն Հայաստանում կայացած է, դա չորրորդ իշխանությունն է, այո, ինչ ասես կա պրոֆեսիոնալ լրատվամիջոցից պերֆեկտիվի նման աղբ, ցավոք սրտի, որը եւս ունի, իր սպառողը եւ ցավոք սրտի մեծ սպառողը, այո, ավելի շատ, բայց մենք այսօր խնդիր ունենք լրատվամիջոցների ֆինանսավորման, այսպես աղբյուրները փակելու հետ կապված ես չգիտեի, որ Տիկին Օհանյան նման նախագիծ են բերում ընդհանրապես, դա այո, համաձայն եմ այսօր հանքարդյունաբերություն եւ շահումով խաղեր, սա է, որ կարող է դառնալ այսպես ասենք սպոնսոր գովազդատու լրատվամիջոցների, լինենք անկեղծ, մեր լրատվամիջոցները չեն կարող 3 միլիոն, 4 միլիոն տիրաժով հրատարակվել, որպեսզի ինքնածածկվեն, ինքնաֆինանսավորվեն կամ ունենան կայքերը մի քանի միլիոն լսարան, որպեսզի կարողանաս դու ինքդ քեզ ինքնածածկել, ինքնաֆինանսավորել։ Արդյունքում մենք այո, բայց ինձ կրկնում եմ, ես ուզում եմ խոսել միջազգային կառույցների մասին, իմ մեծագույն հիասթափությունը, ես չգիտեմ 15 տարի լինելով Եվրոպայի խորհրդում, ես հավատում էի, միամտորեն հավատում էի, որ ես մի կառույցում եմ, որտեղ իսկապես ֆունդամենտը մարդու եւ խոսքի ազատությունն է, եւ երբ որ լինելով անգամ կոալիցիայում
նախկին իշխանությունների հետ 2007-ից 2012-ը ես շատ անգամ ամաչում էի, հա, իմ քաղաքական ուժի համար, թե ինչպես եմ ես կոալիցիայում մի քաղաքական ուժի հետ, որը այսպես անխնա քննադատվում է միջազգային կառույցներով եւ ասում է դե լավ, մի բան անենք, գոնե մի հատ պոզիտիվ բան անենք, փոխենք, որտեղ ես հիշում եմ, երբ որ ինձ առաջի անգամ նշանակեցին Հայաստանում Հայաստան Եվրոպական միություն խորհրդարանական համագործակցության հանձնաժողովի նախագահ, եւ իմ դա առաջին մկրտությունն էր, մարտի 1-ից հետո էր, առաջինը ես, դուք պատկերացնում եք, հիմա ինձ վերել են մի հատ նախագիծ, որը պիտի արդեն հայտարարություն լինի, ես կարդում եմ զարհուրելի է, ես ինչ արեցի, ավետանդոնցը կարող է վկայել, վերցրեցի, սենյակում բանալիով փակեցի Հայաստան Եվրամիության մյուս կողմի եվրոպական համանախ Միլան Ցաբրնոխին եւ ասեցի սա արդար չէ, այո ես ընդունում եմ քննադատությունը, բայց սա արդար չէ, դուք Հայաստանի տարբեր ՀԿ-ների, այսպես հա, հետո մենք հասկացանք, որ դրանք սորոսական եւ գրանտակեր ՀԿ-ների ազդեցության տակ եք եւ միջև այս ձևակերպումները չփոխվի, այս դուրը չի բացվելու եւ որևէ մեկս այստեղից դուրս չեն գալու։ Այդտեղ նաեւ ամենքն ասում դուրը բացի, ասի չի բացվելու եւ որոշակի գոնե օբյեկտիվ փոփոխություններ մենք կարողացանք ներառել։ Սա էր, որ ուզում էի ասել, ես շատ ցավում եմ, որ ես նախորդին կրկին, երբ որ միջադեպերը եղան սահմանային, 5-ին արդեն կարծեմ հրապարակից ես, պաշտոնական որևէ տեղեկատվություն չկար։ Հրապարակից ես իմացա, որ 2 զոհ կա, ամիջապես ուրեմն արդեն Վարդենիսում եւ վերին շորժարում էի, այնտեղից ամիջապես կապնվել եմ Եվրոպայի խորհրդի իմ գործընկերների հետ եւ ակնկալելով, որ որևէ արձագանք կլինի, որ Ադրբեջանը Հայաստանի սուվերեն տարածքում իրականացնում է ըստ էության ռազմական գործողություն, 0 արձագանք։ Ցավոք սրտի, սա է իրավիճակը։ Թերևս այսքան։ Շնորհակալություն Տիկին Զոհրաբյան, 0 արձագանքը նախ եւ առաջ հայաստանյան իշխանությունից էր։ Մենք կեսգիշերին մոտ նոր պաշտպանության նախարարությունից ստացանք պաշտոնական հաղորդագրությունը։ Այո, երեկոյան 7-ի կողմերը հրապարակը արդեն տեղեկացրել էր, կեսգիշերին մոտ նոր